ֆինանսական համակարգի չկա աճ, եւ ֆինանսական համակարգի կարեւոր գործառույթներից մեկը աճն ապահովելու համար ֆինանսների տրամադրումն է վարկային ֆինանսավորման համար։ Մարդիկ, ընկերությունները, պետությունները մտնում են լծակի տակ, պարտքի տակ, գումար են ներգրավում, որ այդ գումարը ներդրեն, որ այդ ներդրած գումարով ապահովեն բարեկեցություն, տնտեսական աճ, զարգացում։ Բայց այդ գումարը պետք է ներդրվի։ Գումարները պարտքային վարկով վերցված գումարները ներգրավել են, ներդրում չի արվել։ Ներդրում չի արվել այն բնակավարներում, որտեղ պետք է ներդրում արվեց։ Ես իզուր չնշեցի, կապիտալ ծախսերը քրոնիկ թերակատարվում են։ Թերակատարում են, որովհետև կառավարությունը չի կարող դա իրացնել, չի ստացում, սխալ է գնահատել պոտենցիալը։ Չկատարելով խափանել է աճը, որտեղ այն աճը, որը մենք տեսնում ենք, կրկնում եմ, կառավարության կամքից անկախ է եղել։ Դա Ռուսաստանցի վերաբնակների կամ ժամանակավոր Հայաստան տեղափոխվածների շնորհիվ եղել, ոնց եկել են, ասեք կգնան տնտեսական պոտենցիալի վրա որևէ ազդեցության գնահատական, ես մինչև այսօր չեմ տեսել։ Փոխարենը կառավարությունը, որը միշտ քննադատել է վարկային բեռի ավելացումը, իրոք աննախադեպ մակարդակի հասցել այդ պարտքը, եւ այդ պարտքը էլ եմ ասում, դա թիրախային զարգացմանը միտված պարտքեր չեն, թիրախային ծրագրեր չեն, պարտատոմսեր են, որոնց ծախսային արդյունավետությունը էլի ոչ մեկ չի գնահատել։ Այս տիպի բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման պարտքեր են, որոնք մենք ենք վճարելու, մեր սերունդներն ենք վճարելու, առանց զարգացման նշույլի, տնտեսության պետական զարգացման նշույլի։ Եվ զարգացման մասին, եթե խոսում ենք ֆինանսական համակարգի զարգացման մասին, որևէ կոնցեպցիա ես չեմ տեսել։ Մեգա ռեգուլատորի պայմաններում, եթե կենտրոնական բանկը սենց նստել եւ փակել է ֆինանսական համակարգը, ի՞նչ ֆինանսական շուկայի զարգացման մասն է։ Ավարտեք բանխաս։ Գոնե կենտրոնական բանկի ներողություն եմ խնդրում, լիազորությունները սահմանափակեք, որ հետո կարողանանք խոսանք ֆինանսական շուկայի զարգացման մասին, թե չէ գեղեցիկ բարի անվանտակ թողեք վերցնել։